Տիկին Նանուշյան, ձեր զեկույցից թվում էր, թե մի հատ այնպիսի օրենք եք բերել, որ անմեղ, ոչ մի խնդիր չառաջացնող զեկույց է, շատ սիրուն բառերով ասեցիք, խուճուճ խոսեցիք, ոչ մեկ ոչ մի բան չհասկացա, բայց հիշեք, որ սա օրենսդիր մարմինն է, եւ այստեղ նստած են մարդիկ, ովքեր շատ լավ հասկանում են, թե դուք ինչ եք բերել։ Եվ եթե Լանզարոտեի կոնվենցիան մտավ նույն տարբերակով, քննարկվեց այս դալիճում եւ ընդունվեց, դրա հետևանքները այս դալիճում այսպես հեշտ չեք մարսելու։ Հիմա ուզում եմ հասկանալ, ինչ է նշանակում մարդու իմունային անբավարարության ազգային կենտրոնի լուծարումից հետո, գրեթե 1 տարի հետո բերել եք այդ լուծարման օրենքը, օրինականացնեք, բայց ինչու եք լուծարում այդ կազմակերպությունը, ինչու եք լուծում եւ միացնում ինֆեկցիոնին, եթե օրենքով դա դեռ չեք փոխել։ Եվ այդ օրենքի տակ մի լիքը ռումբեր դրած, առ եկել եք ու ստեղել զեկուցելուց այդ մասին չեք խոսում։ Ինչու չեք մարդկանց տեղեկացնում, որ այսօր 14 տարեկան երեխան, այն դեպքում, որ Հայաստանի Հանրապետությունում միջին թվով սեռական կյանքով ապրում են 18 տարեկանները, միջինացված 14 տարեկան երեխան կարող ենք նույն առանց ծնողի կամ օրինական ներկայացուցիչի գնալ եւ հանձնել միավի թեստ եւ հետո ստանալ արդյունքները, եթե դրական եղավ, ուղիղ Հրազդանի մոստ կամ ինչ որ տեղ։ Ում եք եկեք այստեղ խափելի դեպ, ասեմ, որ բացահայտել եմ նաև, որ դուք այս օրինագիծը դեռ ձեր փորձագետ տեղած ժամանակ ուզեցել եք 13 թվականին բրթեք առաջ ու չի ստացվել։ Եվ կա նաև փորձագետների եզրակացություն, որը այստեղ ազգային ժողովում է։ Երկրորդը, ինչ է ասում, ինքնավստահության հետևանքները վտանգավոր չեն։ Իսկ դուք վստահ եք, որ ինքնավստահության հետևանքով միաբարակակիրը միա բարակներ չի լինում, կամ ինչ է նշանակում կառավարվում է երկրում, բացառապես այլևս չի կառավարվում։ Այս երկրում քանի արտագաղթը կա, քանի գիտակցության մակարդակը կամ գիտելիքների մակարդակը այսքան է միավի հետ կապված, մենք ռիսկերի ենք ենթարկվելու։ Ու բավական է այստեղ գաք ու հերթական ձեր նախարարության կեղծ օրենքները բերեք, եւ ես զարմանում եմ, որ հանձնաժողովը այս հարցերին խիստ չի մոտեցել։ Գորգե Որքյան,